Սուկինվարձվերսը գերգետիսատա դեվդորակիս միմարդուլեբեպիդան ալպինիստուրի ջգուպեպի սասվրի սակիտխի կիտխիս նիշնիս կեշտ գաս, ինպորմացիա սոցիալ ուրկսելսիմ թամսլել էպ մագարձել էս ումլեպիցխին վարիսկան Ղազբեկիս մխինուարձորձը գերգետիսը դա դեվդորակիս միմարդուլ է բիդան ալպինիս տուրեջ գուպեպիս ասուլիս սակիտխիկ իտխիս նիշնիս կեշտկաս։ Միզեզիկի իսարիսրոմ 86 წლის წინ, საბჭოთა რუკ ებზე სტანდარტების დარღვევით მონიშნული საზღვრები დღესაც ძალაშია. Աղմոսավլետ նացիլ շի խազի կեց մի խոյբա թումցա շեմդեք սամխրետիտ։ Սակարտովոս տերիտորիազ է չամոդիստամ թլիանատ ռուսետիս մխարես ակցևս խինուարցվերից ձիրշիմ դեպարե մայիլիս պլատոս։ Ամ տերիտորիիս Պակտի դղեմդը խուրադղեմիս ծենտ շիրոմ արմոգցեուլ ագամպիրոբեպուլի այի միտրոմ ալպինիստեպց լեպիս գանմոլուբ աշիմ խինուարձ որզի ասվլիսաս պրոբլեմը արշեքնիատ։ Մես ասղրոյապիս պիրոելի ակրզալուակի Աթիցլիսին դեվդորակիս միմարդուլ է բիդան մոցխովիլ մսուելու բաշի պիրադատ մոնացիլով դամ թամսուելթա պեդերացիս պրեզիդենտի Շոթամիրի անաշույլի։ Ձելսած կարդուլի ալպինիզմիս մորիգի սայուբիլով թարիգի ս تو ارگاوش از دندوراکی تیم مرتلو بود، یه نیش نفتور چون چوکنی ترسیب خیلی مرتلو است. این دو چون چه با؟ آخ مسلمان تیمی پساده، روملت سالش، اصلی بیشتریش طولی، تا ماسو بری اصلی بی، رگورت رویش داشت خلا، داشیلی ما موالش که دی آتیا تصویت خاکی چانگو بیت خیلی مرتلو جاساس بود، یه نکاتی ساکت کرد مکاتی. تو آماس اصلی کات کارتلو بی، آگانونه بی، مرتلو تاسیام، می‌بینیم که سری آگانونو با، پسکی بیا، وارشیلی با. گام آبی کلی دانه. روز مگستوری و چه مخویت داشت؟ شوا دکتر اگه از دچار تسخین ورز گاهات رو خایس است. سازوی خازه. دتو از آسیا دایت شد نن. راتو اکنون چون شسته میشم اوت سه مسافری و سامینیستر و تو سازوی داتوی دپارتمنتی. راتو آرامویی که سامازه در راتو آرام تخت سامازه گانگاشی. Սակարտովոս Սագարեու Սակմետա Սամինիստրոշի ացխադ է բենրոմ, Սագիտխտանդակ ավշիրևիտ կանմարդ է բեպի ու ախլովես մոմավալ շիգակեց տեպա։ Կիտխոյպ զեպ ասուխեպիս մոլոդինի արսեպով Սակարտովոլու Ռուսետի Սազգրիս �